գնացը պարկերի մոտակ։ Գնացել են պարկերի մոտ, մատեսնին բիզնեսի ինչ դուրչա մեջա, ինչ վիճակի մեջա, հոանտեր հոչինգթոն էլու։ Բա, երես ինքա գլուխ ախում է գործերանում։ Դու ինչ ես հասկանում բիզնես ինչա, որ հալամ գնացել իր տեսնին, որ ինչ է ելում, ինչ չի ելում։ Բա տղա ջան, քո երեխեքիդ հարցը ինչ կլինես։ Ինչ երեխա, հոպար։ Ես երեխա չունեմ։ Լսե, 100%-ով համոզված ես, որ չունիս երեխա, թե դե կխապես։ Կարակ ստուգեք։ Պապ կբացատրեմ, ես քեզ հատ ամեն ինչը ճիշտ կասեմ ու կբացատրեմ, հանգստացի հիմա։ Ընձի սաղ կյանքս խապել են, ու ես սաղին հավատացել եմ, բայց վերջում ընձի խապել են, խապել։ Ու այսօր ես իրա սաղացած հորն եմ տեսել։ Կամաց դեմքը բացվում է, հա, որ խելացի լինես, ինձ կլսես ու կանեսեն ինչ ասում եմ, կգնաս ու այդ հարցերը կլուծես կվերջացնես։ Արժանի էլ չի։ Հայկ, ես ես տան մեջ ինձ ավելորդ եմ զգում, ես շատ եմ խնդրում, խոսիր Արամի հետ, գնանք առանձին ապրենք, հանգիստ ապրենք, խնդրում եմ, խոսիր։ Ալա ջան, Արամը հազիվ ձեզ հավաքել իրար գլխի, ոնց գնաք առանձին ապրենք, ես շուտով կվեկալեմ իմ երեխեքին դուրս կգամ, դուք էլ ձեր համար հանգիստ ապրեք։ Բայց դու ինչ ես գնում։ Որովհետև տունը տան վրա չի դնում, ցավը տանը։ Ամեն մարդ պետք է իր տան հաջողություն ունենա, հանգստություն ունենա։ Այդտենց համ քեզ լավ կլինի, համ ինձ լավ կլինի։ Դուք կիմանաք ինչ եք անում, ես կիմանամ ինչ եմ անում։ Հոպար խնդրում եմ։ Միջև գնալդ մեր հարցերն ու խնդիրները լուծի նոր գնա, հա։ Մերի ջան, ես ձեր կողքն եմ, որ ասում գնամ, չի նշանակում, որ վաղը պետք է վեկանամ գնամ։ Իսկ եթե հանկարծ գնամ էլ, բալես, ես իմացի, որ ձեր կողքն եմ ու միշտ ձեր հետ պետք է կապ ունենամ։ Ես գիտեմ, որտեվ իմ ամբողջ գաղտնիքները ես մենակ քեզ եմ վստահում։ Մերի, ես քեզ հետ ինչ է կատարվում, աղջիկ ջան։ Առաջ ամեն ինչ ինձ էիր վստահում, գաղտնիքներդ պատմում էիր, իսկ հիմա ես արդեն չկա։ Հա, չկա։ Մաման չկա քեզ համար։ Տեսնում ես հոպար։ Մի րոպե։ Ալա ջան։ Սրանք աստող բաներ են, հավատա։ Կանցնի Հայկ ջան։ Ճիշտ են ասում Մերի ջան, աչքից հեռու, սրտից հեռու։ Մամ, դու չես իմանում ես քեզ ինչքան շատ եմ պաշտպանել։ Այս տանը ամբողջ րոպե, ամբողջ վայրկյան քեզ եմ պաշտպանել ու քո պատիվը բարձր պահե։ Մերի ջան, ինձ պետք չի, որ դու պաշտպանես։ Ես պաշտպանության կարիք չունեմ։ Ես ուզում եմ, որ դու ինձ սիրես առաջվա պես ու վստահես քո մորը, այլ ոչ թե պաշտպանես։ Տեսնում ես, ամեն ինչը փշոտ է ընդունում։ Ալա ջան, հավատա միջև քու գալը, Մերին միշտ քո մասին շատ դրական է խոսացել ու միշտ խոսքի մեջ քեզի լավ ձևով ներկայացրել է։ Ինչ ես հիմա դու տենց մտքերի մեջ ընկե, մտածում ես սենս կլինի, նես կլինի, ինչի։ Բա մայրն եմ, ինչ է, կարող վատ խոսեր, զարմանալի կլիներ, Հայկ ջան, շատ զարմանալի։ Հայկ ջան, լավ, մի խոսքով, խնդրում եմ, արի Արամին համոզիր, գնանք առանձին ապրենք, շատ եմ խնդրում։ Մախար ոնց է կապվելու առանձին։ Ինչ պետք է աշխատես, կարող ես Հա, կաշխատեմ։ Այս ձեր վիճակում հավատա ինձ, Ալլա ջան, ոչ քեզ գործիք ընդունեն, ոչ էլ են երեխուն գործիք ընդունեն։ Բայց ինչու, կաշխատեմ, ես մի ծանոթ ունեմ, մեծահասակ կին է պահում, իր տանն էլ ապրում է, ես էլ կգնամ, կանեմ, կապրեմ, կաշխատեմ։ Լավ, այդ դու, բայց երեխեն։ Դու գիտես ինչ է, Արամը քիչ փողա ծախսել ձեր գալու վրա։ Շատ փողա ծախսել ու այնքան պարտքերի մեջ է։ Ավելի լավ է դու ստե մնաս, այն փողը, որ պետք է ուրիշ տեղ աշխատես, տեղ ծախսեք, իրար հետ կպցնեք, այդ փոքր մանր մունր ծախսերը փակեք, թե չէ գնամ, կաշխատեմ։ Հələ մա տարամին հենց մենակ բանից եք նայում դուք, սենց վրայից արտակնապես, մա տարամի ներքինը հարցրեք, տեսեք ինչ է կատարվում, այդ տղեն մեղ կա։
Մամ, պապան փող չի տպում։ Ես մերի քեզ իսկապես չեմ հասկանում։ Գիտես, դու մեկ սա ես ասում, մեկ նա ես ասում։ Ինչ է կատարվում իսկապես քեզ հետ, աղջիկ ջան։ Մերին ճիշտ ասում։ Ես ինձ մոտ գիտեք ինչ տպավորություն է, որ ես գերի եմ ընկել այս տան մեջ։ Ես ինչ ասում եմ, ես միշտ սխալ եմ դուրս գալիս։ Այդպես ոնց կլինի։ Իմ տանը ես գոնե գիտեի ոնց շարժվեմ, ինչ անեմ։ Այստեղ որ կողմը շուռ եմ գալիս, ինչ ասում եմ, ես միշտ սխալ եմ, միշտ։ Տեսնում ես հոպար, որտեվ ինքը ստեղի կյանքը չի պատկերացնում, չգիտի ինչ էր խոսում։ Ալա ջան, լսի, այս ամեն ինչի համար ժամանակ է պետք սիրելիս։ Սաղ անցողական բաներ են, ժամանակ է պետք։ Այդ ժամանակը, որ անցավ, հաղթահարեցինք, ուրեմն ամեն ինչ է լավ կլինի, հանգիստ է։ Արաքս ջան, իմ տորն դարձել եմ գերի։ Վախենում եմ ննջանից դուրս գամ։ Խոնար ջան, գայլերը երբ մեծանում են, դառնում են շների խաղալիքը։ Ես էլ քո օրին եմ։ Բայց սրան էի արժանի։ Ոչ մեկը չգիտի, թե ես ինչեր եմ արել իրանց համար։ Ում համար։ Ալայ ու թորներիս։ Պայթելու աշճամպասիլք եք եմ լցրել ու ուղարկել։ Էլ պնդուկ պոպոկ, էլ շոկոլադ, էլ զեյթուն, միջև անգամ ձեթել եմ դրել։ Բա ոնց ինքը չգիտի, թե դու էիր ուղարկում։ Չէ, այն մեր առաջվա հարևան Սաթիկին, դու ճանաչում ես, այն միշտ եկեղեցի մեծ կնգանը բերմա վիլչերով, հա, հիշեցի։ Նրա անունի տակ, ամեն ամիս 250-ից պակաս, ես փող չեմ ուղարկել, արամս չգիտի էլ։ Բա հարսդ հետ չի կասկածել, թե ինչու պիտի օտարի միջոցով օգնեիք։ Մի ժամանակ նրանք մտերիմ էին։ Ալան որ թողեց գնաց, Սաթիկը հետևից գնաց, որ բերի, չեկավ։ Բայց Սաթիկը միշտ Ալային մեղադրել է գնալու համար։ Բայց խոնար դու ասում էիր, որ Արամը ամբողջ տան լրիվ փողը թողել է Ալայի համար, բայց դու ինչու էիր փող ուղարկում։ Արաքս ջան։ Հաց կոկորթովս չեր իջնը, թորներս մոտս չեն, ուղարկել եմ էլի, ես ինչ իմանամ, տատեմ էլի։ Խոնար ջան, ես քո տեղը լինեի, ամբողջ ճշմարտությունը կասեի իրեն, հետո ինքը որ հասկանար, որ դու իր թշնամին չես և կհասկանար ամեն ինչ ու կբարաշեիք իրար հետ։ Չէ, չեմ ասի, գիտես ինչ կասի ինչ մեծ բան ես սարել, պարտավոր ես սարել ես, իսկ ես չեմ ուզում ավելորդ խոսակցության առիթ լինի։ Բայց խոնար ջան, դու գիտես, ես ինչ գիտեմ, բայց Արամն էլ ախր մեղք կա, չէ, ասում ես, չէ, որ խեղճը անվերջ մտահոգված մտածում է։ Արամը շատ է տանջվում, Արամը իրան նման չի, մեկ Արամի բան ասեր, կտոր կաներ, իսկ հիմի աղջիկը ինչ ասես, ասում է, կծկվում մնամ նստած։ Արագն ասում է, ծնող չլինես, թե ուզում ես սիրտդ կտոր չլինի։ Արաքս, մի բան եմ որոշել, չէ չասես, մեղք են գործում Աստծու առաջ, բայց ոչինչ, կգնանք եկեղեցի մեղքներիս կքավենք։ Չլինի, թե ուզում ես հարսիդ։ Գժվել ես Արաքս, ես տենց բան կանեմ։ Լավ, բա ինչ ես ուզում անել։ Արաքս ջան, ուզում եմ հոգի կանչենք։ Հլա հարցնեմ տենամես ամենի վերջի ինչ ալնելու էլի, համել տենամերի աղջկա ունենալու, թե տղա։ Բայց հոգին կասի։ Հա, մերոնցից կկանչեմ, նա կարող է ինձանից բան թաքցնել։ Մանե ջան։ Հա ջան։ Վարուժից թղթերը վերցրեցիր բոլորը։ Հա, վերցրեցի, բացատրեց ոնց պետք է բիլերը վճարեմ, այդքան բան, բեգ դիլ չի։ Տակից դուրս կգանք, չէ աղջիկ ջան, հանկարծ խայտարակ չենք, մարդը մեզի բանա վստահ է։
Պապ ջան, կարծում եմ, որ ամեն ինչ կհասցնեմ։ Ուղղակի այդ գումարային հարցերն է, որ չեմ կարող էլի շփոթեմ։ Կարևորը որ արդեն գիտես ինչ պետք է անես, մնացածը դու կանես, ես գիտեմ, դու խելացի աղջիկ ես։ Այս վերջերս մի քիչ տխուր ես։ Չէ։ Տխուր չեմ աղջիկ ջան, ուղղակի մտածելու շատ բան կա։ Մտածում եմ։ Ախ, շատ ես եմ մտածում։ Պապ ջան, այ կտեսնես, ամեն ինչ իր ժամանակի հետ տեղը կընկնի։ Աղջիկս գիտես ինչ եմ մտածում։ Մտածում եմ, որ մարդը ապրում է, հետո հեռանում է այս կյանքից։ Պետք է ինչ-որ մի բան իր հետևից թողի, որպեսզի հիշվի, որպեսզի մարդիկ գոհ լինեն։ Չգիտեմ, մտածում։ Զգում եմ, որ Ամերիկայում նեղվում ես, պապ։ Դու քո տեղը չես գտնում։ Ճիշտ ես ասում։ Նեղվում եմ աղջիկ ջան, բայց կարծում եմ, որ Ամերիկայում էլ կարա մարդ այնպեսի հանրօգուտ գործանի, որպեսզի հիշվի։ Բա։ Պապ, իսկ եթե ինչ-որ մի ֆոնդի փող տաս որպես օգնություն, Իմիջայլոց ասեմ աղջիկ ջան, դա ամենահեշտ բանն է, բայց ես ուզում եմ ինքս մի բան արածնեմ, որ օգտակար լինեմ, հասկանում ես։ Հասկանում եմ, բայց ո՞նց։ Հիմա քեզ կպատնեմ ու կբացատրեմ։ Կասես պապաս ցնդել է երևի։ Ուզում եմ դպրոց բացեմ։ Արվեստի դպրոց եմ ուզում բացեմ, ստուդիա։ Պապին ստուդիա, քո գործով։ Հա, կարելի ասել իմ գործով։ Ուզում եմ տաղանդավոր երեխաներին հավաքեմ, որպեսզի կարողանան քարի վրա գործ անեն։ Քարի հետ գործ ունենան, հասկանում ես։ Փոքրիկ խաչքարեր սարքեն, փոքրիկ արձանիկներ սարքեն։ Մի խոսքով։ Մի րոպե, դու ուզում ես խաչքար քանդակել սովորացնես։ Հա, ինչի՞ չէ։ Հայ առաջի խաչքարը կոչվել է հազարանախշ ու ունեցել է 100 հատ սիրուն նախշեր վրան, որը քանդակել է քո պապը Նաղաշ Հովնաթանը։ Պապ, իսկ դու այդ խաչքարը տեսել ես։ Չէ։ Ես չեմ տեսել, բայց պատմություններից եկել է հասել է մեզ, աղջիկ ջան։ Պապ, իսկ ինչ ես կարծում, ստուդիան ինչ կտա քեզ, կամ այդ երեխեքին ինչ կտա։ Դե եթե ստուդիան բացենք, աղջիկ ջան, ասենք, ընդ ջան, դիքը բազմա շնոր երեխաներ, ոնց էլ լինի մեջներից մի 2-3 հոգի, նորմալ քանդակակորձ դուրս կգա։ Բայց կարծում ես, որ կարողանաս աշխատես այդ երեխեքի հետ։ Համբերությունդ կհերիքի։ Նայ, համբերությունս իհարկե կհերիքի։ Ինքան հետաքրքիր է, երբ որ քարի հետ գործ ես ունենում, ուզում ես քարը մշակես, արդեն ինքնից քարը քո ձեռքի մեջ փախարանում է, ենթարկվում է քեզ։ Ու դու սկսում ես քո պայմանները թելադրես այդ քարին։ Այնքան տաք է, որ ինքը քեզ ենթարկվում է ու սկսում ես կառուցել, ստեղծել։ Այսպես բան է քարը, չես պատկերացնի։ Մեջը շատ ջերմություն կա։ Պապ ջան, ախր այնց լավ ես պատմում։ Զգում եմ քո կարոտը։ Իմացի աղջիկս, քարերն են շնչում։ Դե կեր։ Վերջում։ Սոկա բաց ոչինչ։ Մանուշ աղջիկ։
Մա որ հոգին կանչեցինք, եկավ ու չգնաց, բա ինչ կանենք։ Կգնա, չի մնա։ Ինչ գիտես։ Են դրախտը թողած պտի գաստեղ, էլի վազվզոց, էլի բիլեր, են անդե իր համար, առոք իրա կեվին ապրմա։ Ճիշտ էլ ասում ես։ Հա, արաքս, արի սկսենք։ Սկսենք։ Հա, դու բա կանչենք։ Արի իմ քերակնոջս կանչենք։ Քերակինս Նիկին էր, որ լոբին իր բերանում չէր թրջվում։ Հա, շատ էլ շատախոս էր հանգուցյալը։ Այնց որ ամեն բան գիտի, սաղին կպատմեր, այնց որ մեզ էլ ամեն ինչը տեղին կասի։ Արաքս ջան, բնավորությունով լավ կնիկեր, բարի էր, թե չար էր։ Չէ, հա շատ լավ կիներ, բարի, լավ։ Հա։ Դե սկսենք, կանչ։ Սկսենք։ Կանչ։ Քերակին, ես եմ Արաքսը, քեզ եմ կանչում, քերակին։ Սխալ ես ասում եմ Արաքս։ Բա ինչ Դե չեն բա ասում, դե լսի։ Ասում ես, ես մեծյումն եմ, կանչում եմ քերուս կնոջ հոգին, ես Արաքսն եմ, կանչում եմ քեզ, քերակին։ Հասկացար։ Դե սկսի։ Ես մեդիումն եմ, կանչում եմ քերակնոջս հոգին, քերակին խնդրում եմ արի, ես Արաքսն եմ, արի։ Վայ, կարծես եկավ, հարցրու։ Անուն ինչա։ Մայրա։ Մարիա։ Այո։ Հա, քերակին ջան, ես ուզում եմ իմանամ Արամից գործերը լավ ալնելու։ Փարքասու, այո, փարքասու։ Դե մի հալա հարցրու, տես իմ թորս են աղջկա հետ կամուսնանա։ Դե քթորան համար էլ հետո կհարցնենք Արաքս, համբերի, հելա համբերի։ Վայ, աղջի գրեց այո։ Հա, տեսար ասում եմ, որ լավ տղա է, հենց հարցս ինձ բզում էր, թե ոչ վերջնա չեմ տալու։ Էս ինչ գրեց։ Ինչ գրեց։ Վայ, այնքան արագ ա խոսում, սկի չլսեցի էլ ինչ խոսեց։ Չհասկացամ ինչ ասա։ Վայ։ Բա ինչ անենք։ Մա։ Վայ, Արամ ջան, Արաքսն էլ աստ է, մենք էսա գնալու են եկեղեցի, Արաքս ջան էդ լուսերը վառի հլա, Արաքս, վայ, բաղթ թավդալու, վայ, արի, բա, Արամը տան, Արամը կտանի։ հա, դե գնացի հարատեն Հալո։ Միգել։ Ես ուզում եմ, որ մենք հանդիպենք, խոսելու շատ բան ունենք։ Մերի ես քո հետ խոսալու ոչ մի բան չունեմ։ Լսում եմ։ Հա Միգել, ես գիտեմ, որ մեղավոր եմ պապայիս հարցում քո առաջ։ Վերջ։ Այդքանն էիր ուզում ասեիր։ Չէ։ Բայց սկզբում ես լրիվ ուրիշ տրամադրությամբ էի եկել քո հետ խոսելու։ Լրիվ ուրիշ բաներ էի պատրաստվում քեզ ասեի։ Ուղղակի որ քեզ տեսնում եմ, չեմ կարա, չի ստացվի մոտ քո հետ ուրիշ ձևի լինել։ Լսում եմ, ասա այն ինչ որ քո մոտ լավ է ստացվում։ Ես սկզբում մենակ այն մտքով էի եկել, որ ստեղ օրինական դառնամ։
ինձ է դեր պետք։ Դու այն գլխիցդ այդ մտքով էիր եկել, հա? Հա, այդ նպատակով է եկել Ամերիկա։ Դոլարներն ես թե ծառերից կախված են, չէ՞։ Չէ, փողը իմ համար երկրորդական էր, Միգել։ Ուղղակի ես ուրիշ նպատակ ունեի։ Ես եկել էի այստեղ հորս հաղթելու համար։ Այսինքն։ Դե հասկացի, երբ որ ես քեզ ասել էի, որ իմ papan մահացած է, հավատա իմ համար այդ տենց էլ կար։ Ու ես եկել էի այստեղ, որ ապացուցեի իրեն, որ ինքը տանջվեր, հասկանար, որ ես ով եմ դառել, որ ես բերեի մամայիս, բերեի աղբորս, այդ էր իմ նպատակը։ Բացանողներից թե բաժանված էին, որ եկան։ Ես ինքս գլուխ չեմ հանում ոչ մի բանից։ Մամաս ասում է պապա տա թողել գնացել Ամերիկա, պապան ասում է մամա տա թողել, ես չգիտեմ ով է ճիշտ ով է սխալ, ու ես պետքա ճշտեմ այդ ճշմարտությունը։ Ինձ էլ է հետաքրքիր ու հավատա Միգել, ինձ էլ է շատ դժվար, թե հիմա, թե դժվար էլ եղել է։ Բայց ո՞նց ես հայտնվել հորը տունը։ Դե սկզբում ես գնացի, ասեցի այն ամենը, ինչը մտածում էի, թե հորս մասին, թե տատուս մասին։ Ու վստահ էի, որ պապանից կվռնդի տնից, հետս կոպիտ կխոսա, բայց ես էլ եկա անակնկալի, ինքը իմ հետ շատ նուրբ էր, ինքը դողում էր իմ վրա։ Ու ասեց, որ գնում ես, խնդրում եմ գոնե հասցեդ տուր ինձ։ Գոնե հեռախոս տուր, գոնե մի բան տուր, որ մենք կապի մեջ լինենք։ Բայց ես չտվեցի, ես ոչ մի բան չարեցի, ես թողեցի դուրս եկա։ Վրեժն էր խոսում իմ մեջ միշտ։ Ինչի։ Դե որովհետև ուզում էի, որ ինքն էլ իմ տառապանքը զգա։ Զգա այն, ինչի ես տարիներով եմ զգացել առանց իրեն։ Բայց չգիտեմ, հետո անցավ ժամանակ, մի քիչ սառը սկսեցի մտածել ու ինչ որ մի բան փոխվեց։ Հա, փոխվեց։ Ես շատ զարմացած էի։ Պապաս քիչ էր մնում ոտքերս ընկներ, որ ես չգնայի, մնա իր հետ։ Շատ բան է փոխվել, ինքը շատ այն սիրում։ Հա, ինչ կա։ Մի րոպե։ Հարի 30-90 մի քիչ բարձր։ Ես քեզ ասում եմ, չէ, չէիր հավատում։ Հիմա այս լիմոնադ ջուրը խմի, մի քիչ քիչնի։ Ահար դու, աղջիկ ջան, իմ դեմքին նայելով ոնց ես իմանում, որ իմ ճնշումը այդքան բարձր է, նախորոք։ Պապ, քո ճնշումը որ բարձրանում է, թուշիկներիդ այսքան մասը կարմրում են։ Վայ։ Վայ, իմ բժիշկ աղջիկ ջան։ Ախար որ դու ամուսնանաս, ես ինչ պետք է անեմ, հլա ասա։ Կգաս մեր տուն, որ թշերիդ նայեմ։ Հաց կուտես, պապ։ Չէ, բալես չեմ ուզում ուտեմ, ախորժակ չունեմ։ Ման է։ Հաջան։ Երեն տղան չի գալի մեր տուն։ Ով, պապ։ Դե, ճիշտ ասած անունը մոռացել եմ, որ խելոք բաներ էր խոսում։ Արման է։ Հա, Արմանը։ Մի անգամ եկավ ու վերջ։ Դե, այսօր ինձ սուրճ խմելու է հրավիրել։ Հա։ Ժամանակները փոխվել են, աղջիկ ջան, փոխվել են։ Ինչի, պապ։ Դե կուզենայի, որ այդ տղեն հաճախակի գար մեր տուն, մի քիչ շփվեինք իրար հետ, որ ավելի մոտիկից ճանաչեինք։ Ու ճիշտ ուղղության վրա կանգնած թեինք հանկարծ մի սխալ բան չաներ։ Դե, պապ ջան, ինքը պետքա ցանկանա գա, հո ես իրան չեմ համոզելու։ Առաջ այդպես էր։ Մեր ժամանակները, երբ որ մի անգամ մտնում էր աղջկա տուն, արդեն երկրորդ անգամ մտնելուց պետք է անպայման նշանվեիր։ Լուրջ, պապ։ Հա։ Էդ երբ։
Դա մեր ժամանակ։ Մեր ժամանակ։ Իսկ հիմա մենք ենք կանչում տուն, որպեսզի ավելի լավ ծանոթանանք։ Մեր ժամանակ մանե ջան։ Նույնիսկ հայրը կարար աղջկան պատժեր, թե ինչի է տղու հետ գալի տուն։ Բա։ Լավ էլի, պապ։ Օրինակ, տանը ոչ մեկ չգիտե, որ այդ աղջիկը ընկեր ունի։ Պետք չէր որ իմանար, բալես։ Քաղաքը այնքան փոքր էր, որ մեկից մեկ, մյուսից մյուս այդպես խոսակցությունները գնում էին, հասնում էին։ Հորական չէ։ Հետաքրքիր է։ Բոլորը իմանում էին, որ աղջիկը ընկեր ունի։ Աղջիկը տենց բոլորին բաց ասում էր։ Չէ։ Մեր ժամանակները աղջիկը գալիս էր մորն էր ասում։ Մերն է գնում էր կամանց հորականջին փսփսում էր, ասում էր սենց է։ Որ աղջիկը ընկեր ունի, բայց չէր ասում, որ արդեն մի քանի անգամ հանդիպել են, թե չէ դրա համար էր պատժում աղջիկը։ Պապ, հիմա ափսոսում ես, որ ժամանակները փոխվեցին։ Չէ, ժամանակները մնացին նույնը, երևույթը փոխվեց, երևույթը, որ չենք կարողանում դրա դիմաց մենք առնենք, բայց ինչ կարաս ասես աղջիկ ջան, կյանքը շարունակվում է։ Հիմա ես եմ ասում բեր տուն, որ հետը շփվենք, որ չսխալվես, օգնենք չսխալվես, հասկացա։ Հասկանում եմ, պապ, ես էլ եմ կարծում եմ, որ ճիշտը դա է։ Չգիտեմ, բալես, ես կանացի գործերում ամենալավը մամատ կհասկանար, ինքը ավելի լավ կիմանար ինչ անի, ես չգիտեմ։ Ու ինչ հասկացար։ Դե հասկացա եմ, որ իրոք պապաս ինձ շատ է սիրում։ Ու հաստատ ինքը այն մարդը չէր, որ թողներ մեզ ու փախներ։ Ու ես ուզեցի իրան ճանաչեմ, Մանավանդ ինչ։ Դե գիտես, ես էլ եմ իրան սիրում։ Ես իրան միշտ սրտիս խորքում սիրել եմ։ Ինչ էլ որ ասել է մամաս կամ ինչքան է նեղացած եմ եղել իրանից տարիների ընթացքում, բայց ես էլ եմ իրան սիրում ու կարոտում էի շատ։ Ու որ տեսա, հասկացի, որ ես ուզում եմ իրան ճանաչեմ, շփվեմ իր հետ։ Մերի դու հիմա ինչ որ ինձ պատում ես, աղ ճիշտ ես պատմում։ Հա, Միգել, ես երթվում եմ մեր ապագա երեխայով։ Ես այս ամենը ինչը քեզ եմ ասում, ես մամայիս էլ չեմ ասել։ Ես լրիվ քեզ ճիշտ եմ ասում, հասկացի ինձ, ուղղակի մեջս է այսքան ժամանակ պահել։ Ու ինձ համոզեցիր, որ քանի որ ես տեղ չեմ, մնաս բարեկամներիդ մոտ։ Հա, խաբեցի այդ ժամանակ, բայց որովհետև ուզում էի ապրեի, տեսնեի, ոնց է իրանց տան ամեն ինչը։ Ու հետո շատ կապնվեցի հորս հետ, գիտես ինքը ինձ շատ լավ է հասկանում։ Հա, իրոք պապաց սպեշլ մարդ է։ Դու էլ զգացիր։ Հա, օրենքով ինձի պետք է առաջուց հələ ասել գնա, բայց կայնանք, խոսացրինք, իրար հետ հասկացանք իրար, հետո նոր ասած գնա։ Հա, գիտես, իսկականից պապաս շատ ուրիշ է, ինքը բարի սիրտ ունի, լավ մարդ է շատ։ Ու ինքը ինձ նոր է սկսում ճանաչել, ոնց որ ես իրան։ Այսքան տարիներ անց։ Մերի ուրեմն դու ինձ լրիվ ուրիշ նպատակներով ես մոտեցել, հա։ Հա, Միգել, սկզբում հա, բայց ինձ նենց չէր, որ քո փողն էր հետաքրքրում կամ այդ տարածը տեղերը։ Չնայած այդ տեղերում պարզ է, ես կյանքում չի եղել, բայց այդ չէր հարցը։ Մերի, փաստորեն դու ամեն ինչը ստեղ մնալու համար ես, հա, արե։ Պապ, ինչ ես կարծում։ Եթե մաման իմանար, որ ընկեր ունեմ,
Այս սիտուացիայում ինչ կաներ։ Մամատ ինչ կաներ։ Աղջիկ ջան։ Մամատ ինչ չեր անի։ Մամատ ճանապարհներ ման կգար, որ ինձ ոնց հասկացներ, որ աղջիկս ընկեր ունի, ոնց աղբերների բացատրեր։ Բա։ Պապ։ Հավատա որ իմ համար համ դու պապա ես, համ էլ մամա ես։ Հա։ Լավ աղջիկ ջան, ուրեմն որպես մամա քեզ հարց եմ տալի։ Ինչ ես մտածում դու Արմանի մասին։ Պապ, չգիտեմ ինչ ասեմ։ Նայ, Արմանը շատ խելացի մարդ է։ Հումորով, շատ հումորով է։ Մանե։ Աղջիկս այդ ուղեղը ասում։ Բայց սիրտդ ինչ է ասում։ Պապ, սիրտս ոչ մի բան չի ասում։ Բա։ Դե դրա համար եմ ասում, որ սիրտդ ոչ մի բան չի ասում, ինչ ես հետը դուրս գալի։ Դե պապ, նախ եւ առաջ մեր մեջ ոչ մի բան չկա։ Մենք ընդհանրապես ընկերներ ենք։ Ես իրան հենց սկզբից էլ զգուշացրել եմ։ Եվ ինչ։ Դե ինքն էլ ասեց, որ հա, դուրս կգանք, ուղղակի մի քիչ շուտ դուրս գանք, որ կարող է ընթացքում զգացմունք արտնանա իմ մեջ։ Նայ աղջիկ ջան, եթե մեջդ զգացմունք չի։ Պապ, հետաքրքիր է։ Դու իրա տեղը որ լինեիր, ինչ կանեիր։ Հա, երևի նույնը կանեի։ Ամեն ինչ կանեի, որ ինձ սիրեն։ Բայց որպես հայր չեմ ուզենա, որ այդպես հաճախակի հետը դուրս գաս։ Հավատա, որ ես էլ չեմ ուզում շուշուտ դուրս գամ, պապ։ Այդ ավելնորդ խոսակցությունները չեմ ուզում լինեն։ Հետո չեմ էլ ուզում, որ հույսեր կապի ու կոտրվի։ Ապրես աղջիկս, խելացի ես դատում։ Մանե ջան, իսկ ինքը գիտի, որ դու ես խնամում։ Հա, ես իմ գործից չեմ ամաչում։ Իրան հենց սկզբից էլ զգուշացրել եմ։ Պապ, բայց ինչի համար ես հարցնում։ Դե, հարցեր կան, եթե խելացի տղայա պետք է ուշադրություն չդարձնի ու խանդի տեսարաններ չստեղծի, որովհետև հենց խանդի տեսարան ստեղծեց, ուրեմն անխելք է։ Այ դրա համար եմ հարցնում։ Հավատա, որ սկզբից էլ բան արեց, ասեց, որ շատ լավ գործ ես անում, բայց ասեց ոնց ես կարողանում այտենց մարդու հետ աշխատել։ Դա ինքը իր համար ասե, իրանա ապահովագրե, բայց այտենց չի։ Ու նայ քեզ ինչ եմ ասում, եթե սրտիդ բան չկա, ոչ էլ եզրակացություններ արա, մտածի սենց կրնին, ես կրնին, ինչ որ հույսեր կապի, չէ։ Ինչ որ սիրտդ ասում է, են արա, եղավ աղջիկ ջան, դա ամենաճիշտն է, պարզ և շատ հստակ։ Պապ, Ջան, քեզ հեչ ասել եմ, որ աշխարհի չափ եմ սիրում։ Իսկ դու երբևիցե, որևիցե մի տեղից, դու լսել ես, որ քո հերը քեզ չի սիրում։ Ես քո համար գժում եմ աղջիկս։ Ջանս։ Իմ միակ նպատակը Ամերիկա գալու այն էր, որ բերեմ ստեղ մորս ու աղբորս ու ապացուցեմ պապայիս, որ առանց իրա մենք շատ լավ ենք ապրում։ Փաստորեն մեջդ այդքան չարություն ունեիր, հա։ Չէ, Միգել, այդ չարություն չէր։ Այդ ես ավելի վրեժ կարամ ասեմ։ Իմ մեջ վրեժն էր խոսում։ Ես ուզում եի իրա
Դան կողքը հենց տուն վարձեի, ապրե իրա քթի տակ ու որ ամեն օր ինքը մեզ տեսներ ու վիզը ծուռ նայր ու մենք իրա հետ չշփվեինք, էդ էր իմ ուզածը։ Այ հիմա ես ամեն ինչ ավելի լավ եմ հասկանում։ Բայց չգիտեմ, ինձ այս ամեն ինչը պետք էր մեկին պատմել։ Ներսումս վառվում էի արդեն, չէի դիմանում, դուրս եկավ ամենամտերիմ մարդը դու ես։ Ոչ մեկին չէի ասել այս ամեն ինչի մասին։ Բա ինչ ես ամեն ինչ ինձ շուտ չէիր պատմում։ Ոչ թե չէի վստահում։ Ուղղակի ես ինքս չգիտեի ինչ այն մեջ կատարվում։ Քաոս էր տիրում իմ մեջ, իսկականից մեկ էլ շատ վատ էի։ Չգիտեմ։ Բայց պապայիս քո մասին ես պատմել եմ։ Պապատ ես ամեն ինչը գիտի։ Հա, ես ամեն ինչ պատմել եմ պապայիս։ Որ դու ասեցիր ամուսնացած ես, չեմ ուզում այդ օրը հիշել։ Որ ասեցիր ամուսնացած ես, այդ պահին համ քեզ էի ատում, համ Լիլիին։ Լիլին։ Ես իր անունը քո մոտ ոչ մի անգամ չեմ տվել։ Դու իրան որտեղից գիտես։ Չգիտեմ։ Դու ես ասել, որտեղից պետք։ Դու իր հետ խոսացել ես, իր հետ տեսնվել ես։ Հա։ Ինքը ինձ զանգեց ու ասաց, որ ուզում է հանդիպի, որ խոսելու բաներ ունի։ Ու դու Լիլի հետ հանդիպել ես, հա։ Հա, հանդիպել եմ։ Ինչի։ Թե զանգեց ասեց, որ ուզում է խոսի, քո անունը տվեց, ես էլ համաձայնվեցի։ Բայց ես իրան չէի ճանաչում, ես չգիտեի ինքը ով է, որ զանգեց, բայց հասկացա պարզը ով է։ Մերի, ես հիմա պահանջում եմ, որ դու ամեն ինչը, ոնց որ կա ինձ ամեն ինչը հենց հիմա պատմես։ Դե ինչ ասեմ, ինքը ինձ զանգեց, մենք հանդիպեցինք։ Ինքը ինձ լրիվ տրամադրում էր քո դեմ։ Ուզում էր, որ ես քեզանից վրեժ լուծեմ, որ ամեն ինչ քեզանից վերցնեմ։ Շատ բաներ է ասել, Միգել, շատ ենք խոսել։ Արման, գիտես ինչ եմ զգում, որ դու ինձ ստիպելու ես չադրահակն եմ, ու ես ինձ ամբողջ դեմքս փակեմ։ Այն նորից չէ։ Որովհետև այդ չադրան համոզվածում չի կարա քո գեղեցիկ դեմքը իրատակ դարձնի։ Մեկը տակից էլի երևալու է։ Իսկ հիմա ճշմարտություն լսում եմ։ Չեմ ուզում ես իրանից երեխա ունենամ։ Ստացի դրամատուրգիա։ Նայ, ես չեմ ուզում հանրական արձանի խառնվել, բայց շնորհակալ եմ, որ դու հավատում ես։ Իսկ հնարավոր է արհեստական բեղմնավորում անել։ Ամեն ինչ հնարավոր է, անհնարին բան չկա։ Ուրեք տանում այսքան հեռու Ճանապարհ